Բարև Երևանը ավական ընտրություններում իր քարոզարշավը սկսեց Շենգավիթ համայնքում։ Ցուցակի առաջնորդները համայնքի տարբեր անկյուններից քայլերթով գնացին Գարեգին Նժդեհի հրապարակ հանդիպելու համայնքի բնակիչների հետ։ Ես Արմեն Մարտիրոսյանն եմ, Բարև Երևան Դաշնակի առաջին համայնքում։ Ձեզ մայիսին ինձ բարձրություն ենք մաղթում, որ շատ հաճախով շատ երեխա գնումներ կատարել։ 26-ամյաս փյուրքահայ աղջիկը Հոլանդիայից Հայաստան եկել է հատուկ Բարևի հեղափոխությանը մասնակցելու։ Մտադրություն ունի վերադառնալ հայրենիք, սակայն մինչև այդ ուզում է Հայաստանի բարեփոխումը տեսնել ու անձամբ մասնակցել դրան։ Ես էլ իմ լուման պետքա ունենամ ու ես էլ պետքա պահանջներ նույնիսկ ունենամ հայ լինելով հանդերձ։ Ցուցակը գլխավորող Արմեն Մարտիրոսյանը իր և թիմակիցների շանսերը բարձր է գնահատում։ Համոզված է մայիսի 5-ին ժողովուրդը կրկին ճիշտ ընտրություն կկատարի։ Մայիսի 5-ին մենք ունենանք մեծամասնությամբ ընտրված ավականի, որը բաղկացած կլինի Բարև Երևան Դաշնքի անդամներից։ Ավականի ընտրությունների հետ ընդրական զարգացումների մասին խոսել Արմեն Մարտիրոսյանը վաղ է համարում, ընդդիմության միավորումը չի բացառում, սակայն ճշտում է, որ նախ պետք է հասկանալ, թե ով է իրական ընդդիմությունը։ Ես չգիտեմ ով է ընդդիմություն, նախ առաջերթին սկսենք նրանից, արդյոք ընդդիմությունը այն է, որը իշխանության դեմ է պայքարում, թե ընդդիմությունը նաև, որ ընդդիմության դեմ է պայքարում։ Երևանը բազմաթիվ խնդիրներ ունի, սկսած աղբահանությունից մինչև վերելակների անսարքություն, ասում է Արմեն Մարտիրոսյանը, վստահեցնում է, որ Բարև Երևանը կսկսի ամենասկզբից ու կլուծի բոլոր խնդիրները։ Մարիանա Գալստյան, Կարեն Չիլինգարյան, IPFM։